Ողջունում եմ ձեզ Սիմոնյան Post YouTube-յան ալիքի հարգելի հետևորդներ, այսօր զրուցելու եմ ձեր կողմից շատ սիրված և սպասված հյուրի, ազատամարտիկ, գրող Նարէ Սոսեի հետ, որպես կանոն դուք Նարէ Սոսեի խոսքը գնահատում եք և շատ դիտումներ է ունենում, բարև ձեզ Նարէ։ Բարև ձեզ, ուրախ եմ ես ևս բոլորիդ լսելու, պատասխանելու, գրեք, կաշխատեմ մաքսիմալ անկեղծ պատասխանել բոլոր հարցերին։ Շատ լավ, մինչև սակայն մեր զրույցը սկսելը պետք է ես ինչպես միշտ մեր զրուցակիցներին, ներողություն, մեզ դիտողներին խնդրեմ, որպեսզի հավանեն տեսանյութը, բաժանորդագրվեն ալիքին և մեկնաբանություն գրեն, տեսանյութը հավանելը իրենց համար ոչ մի դժվարություն չէ, իրենց համար դժվար չէ, մեզ համար հաճելի է։ Եվ առաջին հարցը միանում եմ ձեր հորդորին, նաև շակիցներին եմ խնդրում, միացեք, որպեսզի կարողանանք միասին պայքարել, միայնակ չի ստացվի։ Շատ լավ, առաջին հարցը հետևյալն է, այսօր դուք, եթե չեմ սխալվում, ազգային ժողովում եք եղել և պահանջը քննիչ հանձնաժողովի, 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի եզրակացությունը տրամադրելն է, հրապարակելն է, ինչ եք ուզում դուք իմանալ պատերազմի վերաբերյալ, ինչ հանգամանքներ կա, որոնք դեռևս պարզաբանված չեն։ Նայեք, ուրեմն ընդհանրապես ոչինչ պարզաբանված չէ, ազատամարտիկները, բոլոր պատերազմի մասնակիցներից տղաներ կային, դրսում ավելի շատ էին, քան ընդունարանում, բնականաբար անհայտ կորածների ծնողներն էին, զոհվածի ծնողներ էին, ու մենք ցանկանում էինք տեսնել Անդոնին ավելի ճիշտ, Անդրանիկ Քոչարյանին, ու որպեսզի հենց կոնկրետ իրենից, որպես հանձնաժողովի նախագահ, իմանանք բոլոր մեզ ուզող հարցերի պատասխանները, ինչի չի հրապարակում, ինչ կա դրա մեջ գաղտնիության, եթե դա դավաճանության ինչ-որ փաստարկներ է, եթե անգամ դա դեռ հում վիճակում է, ինչի չեն հանրայնացնում, թող ընդհանուր ժողովուրդը որոշի, իրենք ասում էին, չէ, որ մենք թափանցիկ ենք, մենք ժողովրդավար ենք, մինչև հիմա գոռում են, դե թող Քեմալի պայմանագրի այդ թափթփուկները հրապարակեն այդ ամեն ինչը ու ժողովուրդը ինքը որոշի, թող ժողովրդի աչքի դեմը փաստերով, ապացույցներով ապացուցեն, ու մենք ուզում ենք թափանցիկություն, ուզում ենք հասկանանք ուր են այդ անհետ կորած երեխաները, այդ տղաները գնացել են պատերազմ, հանուն ինչի են գնացել, որ գաղափարախոսությունից են օգտվել այժմյան կառավարողները, եւ եթե հայտարարում են, որ մեր տղաները եղել են մենք իմացել ենք, որ գնում ենք զոհողության, ինչի են տարել մեր 7000 երեխաներին զոհ տվել, եթե պետք է հանգուցալուծումը սա լիներ, մենք ուզում ենք պարզապես, որ այդ ապացույցները հանրայնացվեին, որպեսզի ծնողները կարողանային հասկանալ, հանուն ինչի են իրենք իրենց որդիներին տվել մատաղ, հանուն ինչի են իրենց որդիներին մատաղել, հանուն հայրենիքի դա մենք գիտենք, բայց ովքեր են դավաճանել, ինչի համար են դավաճանել, դա ուզում ենք մենք փաստերով իմանալ, իրենք ասում են, որ փաստարկներ չկա, սակայն մեր հրամանակազմի մի մեծ մասը այդ մեղադրանքով նստած են, այսօր նորից բանտարկել են, նոր լսեցի, որ Գրիգորի Խաչատուրովին, ինչի համար են այդ տղային տանջում, եթե ախր Գրիգորը չլներ, մենք այսօր տավուշ չէինք ունենա, երևի են որ մեր ընկերներից մեկն ասում էր մի օր բոլորիս շարելու են պատի տակ ասեն մեր եղբայր թուրքերին եք սպանելու մեզ բոլորիս գնդակահարեն ճիշտ էր ասում ամեն դեպքում այդ վիճակն է ունենք թուրքական կառավարություն դա այլևս ակնհայտ է բայց իրենք ասում են ռազմական գաղտնիք է պետական գաղտնիք է դրա համար չեն հրապարակում այդ ինչ ռազմական գաղտնիք է երբ արդեն համ Ադրբեջանը գիտի համ Թուրքիան Այսինքն փաստորեն ստացվում է իրենց գաղտնիքը հայերից է, իրանք այդ աստիճանի թուրքացած են, որ իրենց գաղտնիքը հայերից է միայն։ Թուրքերը ավելի լավ են հրապարակում մեր դավաճանների փաստարկները, քան մեր ժողովրդին է դա մատուցում։ Այսօր մի հատ հետաքրքիր բան եղավ, անհայտ կորածներից մեկի հայրը պարզապես
Հասկանալով, որ Անդոն վախեցել է ու չի իջել հարցու պատասխանի, նասկիները հանեց ու նվեր ուղարկեց։ Անդոյին էլ, Անդոյի այդ գյուտարար տղուն էլ, որ տենց էլ բացի այն, որ իր ծնվելով ապացուցեց, որ Անդոյից Անդոյի կեսա ծնվում, ուրիշ ոչ մի գյուտ չէր արել այդ ջահելը, բայց բանակից ազատվել էր որպես գիտնական, մի հատ էլ դեռ հանդգնում է Անդոյի նման 10 դրոշի տակ պարած ճիճուն, որ բոլորի ոտքերի տակ սողած, բոլոր եկող կառավարիչներին ծառայեց Լևոնից մինչև Նիկոլ, այսօր հանդգնում է Վլադիմիր Բալայան, Լեոնիդ Ազգալյան ունեցող երկրին ասել, որ իմ տղեն Աբաջան ունեցող երկրին, ասել, որ իմ տղեն մաքուր էր, որ իմ տղեն շատ է, ավելի լավն է, քան դուք եք, ու դրա համար էլ չի գնում ծառայելու։ Հաստորեն ստացվում է մենք բոլորս անգրագետ էինք, որ ուզում էինք երկիր պահեինք, իր տղեն գրագետ էր։ Իր տղեն մեզանից գրագետ էր, մենք էլ ուզում ենք այդ գյուտարար տղային տեսնեինք, իր տարար հոր հետ միասին, որպեսզի կարողանանք հասկանալ ով է գրագետ, ով անգրագետ, ով է երկիր պահում, ով է ծախում, ու ինչի համար չի հրապարակվում։ Հրամանատան հայտներ, որ Երևանի գլխավոր հրամանատարը տականք է, այսինքն հնարավոր չէ այնտեղ ոչ մի հաղթանակ։ Բայց դե իրենք չի չան, ինչավ միայն Թաքույ Թովմասյանը պատասխանեց մեր բոլոր հարցերին, դե Թաքույն ամեն անգամ էլ մեր հետ այդ հարցը պատասխաներին գալիս է, նա փողոցային մեր ընդվզումներին էլ է եղել հաճախակի, այնպես որ դա ինքը մեր համար նորություն չէր, ոչ էլ ինքը ինչ-որ բան կարող էր ընդեղ հստակ ասել կամ ցույց տալ։ Ոչ մի ուրիշ վարքայից ոչ մի չի չավ։ Ոչ մեկը։ Իսկ այդ որ ասում եք անհետ կորածի ծնողներից մեկի գուլպաներն է ուղարկել Անդրանիկ Քոչարյանին, դա ինչ ակցիա է, ինչի նշան է կմանրամասնեք, ես չհասկացա ճիշտն ասած։ Դա եղել է պահի էմոցիայի տակ միայն մի հոգի չէր, ուղղակի մեկը որ հանեց իր նասկիները ասեց, որ իմ մեր նասկիները դեր խղճից ու դեր ապարատից ավելի մաքուր են, ուր մնաց թե մեր տղաները ձեր այդ կիսագրագետ գիտունիկներից, այդ որ բան վախկոտ ու կիսագրագետ ձեզանից, ձեր հունդից ծլասներից, մնացած ծնողները եւս հանեցին իրենց նասկիները ու ստացվեց, որ Անդոն մի տարի կարող են նասկի չառնել, ուղղակի բանան, ոնց են ասում, ուղղակի լվացքի մեքենայի մեջ մտցնել այդ նասկիները ու հագնել, որովհետեւ կարծում եմ այս անգամ արդեն հաստատ պաշտոնյա չի լինի, որ տղուն գիտություն առնի։ Բոլորը այդ նասկիները հանեցին տեղում ու նվեր ուղարկեցին Անդոյին, ի նշան նրա, որ մեր խիղճն ու ապրածը, մեր նասկիները ավելի մաքուր են, քան քո խիղճն ու ապրածը։ Այդ էր սիմվոլիկան։ Այնտեղ ստացվեց դա, ծրագրավորած չէր։ Շատ լավ, խոսեցինք Գրիգորի Խաչատուրովից, դուք խոսեցիք, ես էլ էի պլանավորել, որ անդրադառնայինք։ Գրիգորի Խաչատուրովը մեր բանակի ամենաուժեղ գեներալներից մեկն է, ով ոչ միայն այսպես ասած աստվածացնում էր նաև Նիկոլ Փաշինյանը հուլիսյան դեպքերի ժամանակ, երբ որ այդ ուղղությամբ Տավուշի ուղղությամբ Ադրբեջանը հարձակվել էր, բայց ինչ փոխվեց, հանկարծ Գրիգորի Խաչատուրովին էլ սկսեցին դասել են Թալանչի գեներալների շարքին, որոնց մասին ինքը խոսում է անընդհատ։ Նայեք, թե Գրիշին եւ թե Իրատիկ Մուջը պատիվ ունեմ ճանաչելու, ու թե որպես հայի, ու թե որպես կամավորականի որդու, թե որպես կամավորականի Գրիշը այն հազվագյուտ տղաներից է, որոնք եթե վաղը դնեն իրենց տեխնատությունը պաշտպանության նախարարի, ես առանց երկմտելու հաստատ կքվեարկեմ նրա օգտին, որտեղ այս պահի դրությամբ միջին մեր տարեկիցների շրջապատում մենք Գրիշին հավասար զորավար, չեմ խորշի այդ բառից, չունենք, տարեցների մեջ կլինեն, բայց երիտասարդներ դեռ շատ են երիտասարդ, մեր տարեկիցների մեջ Գրիշը ամենաթրծվածն է եւ ամենահմուտ հրամանատարներից մեկն է, ամենահմուտ հրամանատարն է։ Ու Գրիգորին փորձեցին
Գրիգորին փրկեց, Գրիշը փրկեց իրենց կոպիտ ասած կներեք արտահայտությանց հետույքը, Շամշադինը, Տաուշը մնաց իր դիրքերում, ինչը որ սկզբից իրենց սրտով էր, որովհետև ժողովրդի աչքին թոզ փչեցին, հետո արդեն դարձան ոչ իրենց սրտով, իրեն Գրիգորին չկարողացան ոչ առնել, ոչ վաճառել, ոչ էլ ջարդել, չկարողացան թուրքացնել, ինչը որ իրենց կարճ խելքով կարծում էին, որ հնարավոր է փողով անել, Գրիշը չծախվեց, դրա համար էլ իրենց համար հարմար չէ, իրենց քիմքին հաճո չեն բոլոր նրանք, ովքեր ուզում են հայ մնալ։ Ես դա վստահությամբ ասում եմ, որովհետև եթե չգիտեք ասեմ, Գրիգորի Խաչատուրովին առաջի անգամ որ վերցրել էին իբրև կոռուպցիայի դատարանում դատում էին, իբրև եմ ասում, որովհետև այնտեղ լրիվ թքած կպցրած գործեր, ինչպես մեր բոլորի քրեական գործերը, քաղաքական աստառով, ես այդ ակցիա անողն էի, որ կանանցով բարձրացել ենք այդ բաների ճաղերի վրա, պատուհանի ու գոռում ենք բացողեք մեր հերոսին։ Այդ ժամանակ մենք ենք այդ ակցիան արել, ես եմ կազմակերպել անձամբ ու չներվեց դա նաև Վահագն Չախալյանին, որովհետև նա ևս եկել էր իր խմբով, ի աջակցություն Գրիգորի, այնտեղ շատ ծիծաղելի թեմա էր, ինչ որ մեկը պաշտպանության նախարարությունը հող էր վաճառել, Գրիշը ընդհանրապես ինչ որ մեկը Գրիշի քավորներ, սանիկներ ինչ որ մեկը առել էր այդ հողը, Գրիշը ոնց որ ասում է без меня замуж выдали, Գրիշը ընդհանրապես այդտեղ ոչ մի իրոք կապ չուներ, բայց ասում էին թե ենթադրում են դե մի երկրում որտեղ ենթադրում են որ դա Գրիշն է արել, Գրիշի համար են արել։ Ոչ մի փաստարկ այդ գործը ես հիշում եմ, ինչ որ հովիվ էր եղել, ով ասել էր, որ լսել է, որ դա Գրիգորի Խաչատուրովինն է։ Այդ նույնն նա, որ մեր մարտական ընկերներից մեկին Գևորգին այն օրը տարան, որ Նիկոլն ասել էր թարս անայել, երևի վախեցել է նայելուց, ինչ գլուխ չանեցի այդպես էլ, կամ էլ Դավիթին Նիկոլ Փաշինյանի աջակիցներն ասում են, ես երեք կարտացել եմ, կուզեի բարձրաձայնել, ասում են, որ Գևորգ Գևորգյանը իր այդ հայացքով փորձել է հիպնոզացնել Նիկոլ Փաշինյանին։ Ես Գևորգին գիտեմ համարյա 30 տարի, բայց չի պատկերացնում, որ Գևորգը Կաշպիրովսկին է։ Այ ես վաղը կասեմ կարող է նաև ուրախանա, նոր տաղանդ է հայտնաբերել։ Այն որ նա կարող է նայել այնպես, որ մարդիկ չէ, թուրքերը ուզենան մեռնել, դա ակնհայտ է, բայց ասեմ, որ Գևորգը ընդհանրապես ընկերներին եւ ոչ թուրքերին շատ սիրուն նայել էլ գիտի։ Էդ էլ հաստատ ես փաստեմ, էլի։ Այդքան վախենալու չի, եթե իրենք կեղտոտ չեն։ Կուզենայի բան անել այդ մեր օպոզիցիոներներին ասել կարելի է այդ աչքերը հատուկ նկարել այդ հայացքով որպես պաստար, եթե Նիկոլ դրանից վախենում է, գուցե անենց անենք, որ քաղաք չմտնի Նիկոլը այդ աչքերից, կպցնենք, որ չմտնի քաղաք, հումորի կարգով, իրականում իրոք ոչինչ չէին արել ոչ մեկը, Դավիթն էլ չէր արել, Դավիթի համար պայքարեցինք, փաստորեն հանրային ճնշումը բավականին ազդեցություն ունեցավ։ Անդրանիկ Քոչարյանի հայտարարության մասին խոսեցիք, ինքը իհարկե ներողություն խնդրեց, սա նշենք անպայման, բայց այնուամենայնիվ դա իր միամտաբար ասած անհաջող ձևակերպումն էր, թե իրոք իրենք այդպես են մտածում, որ բանակը անգրագետների տեղն է, գիտելիք չունեցող աղքատ մարդկանց տեղն է, իրոք այդպես են վերաբերվում։ Անդրանիկ Քոչարյանը այն հազվադեպ տականքներից է, այն հազվագյուտ եմ ասում, որովհետև այս նորաթուխ Քեմալի վճուրները այդ աստիճանի թրծված տականքներ չեն կարա լինել, Մելքոնյան Գագոն, Քոչարյան Անդրանիկը դրանք Լևոնի հումքով, Լևոնի թրծարանում թրծված այն կեղտերն են, որոնք կարող են մասկափոխել միաժամանակ 12-ից 15 անգամ։ Միաժամանակ, նույն վայրկյանին։ Ու Անդրանիկին դեռևս ես իմ քերու ժամանակներից ծանոթ եմ, գիտեմ, ինքը տեղով կեղտ է, շահամոլ, կծախվի ու մասես 5 րոպե, մենակ դրանից շահ ունենա, իսկ նրա ներողությունը после обеда горчица не нужна, во-первых, հետո մի ուրիշ բան էլ կա,
Էդ էլ է կեղծ։ Ուղղակի որ տեսա, որ հանրությունը դրանից կախվել է ու անընդհատ այդ բառը շոշափում ենք, ինքը ոնց որ իբր թե ներողություն խնդրեց։ Ես գիտեմ, որ նրա հոգում բացի այս սրանից, շահից, փողից ոչինչ գոյություն չունի ուրիշ։ Դա ակնհայտ երևում է իր ապրածից։ Այսօրվա այդ ծնողը շատ ճիշտ էր արել։ Շատ դիպուկ էր, ուղղակի պահի տակ էր, բայց շատ դիպուկ էր։ Իդեպ ասեմ, շատ գրագետ տղայի հայր էր, որից գոնե մի ոսկոր չբերեցիք, որ այդ ծնողները տանեն թաղեն, հասկանան, որ իրեն երեխան չկա։ Բնականաբար, եթե 6 տարի չի հայտնվել, կարծում եմ չկան այդ երեխեքը։ Դե մի քիչ անհամեստություն անեմ ու ասեմ, որ ես Արաբոյի ջոկանտի կորած տղաների հասցեին ինչ էր ասում, դե եթե պահի վրիպում ա եղել դա, Անդրանիկ Քոչարյան թող հիշի իր արտահայտությունը 20 քանի տարի առաջ, ես լավ եմ հիշում, Անդոն, ընտիր եմ հիշում, ցույցի ժամանակ ինչ էիր ասում, ասում էիր ովքեր են անհետ կորած արաբոյականները, կհիշեցնեմ, հապորով էր, չէ ասում, կհիշեցնեմ մի օր։ Ես ուզում եմ մի քիչ անհամեստություն անել եւ ասել, որ ես ունեմ 3 բարձրագույն կրթություն, 3 դիպլոմ ունեմ, բայց երբ որ ես 18 տարեկան դարձա, ինձ տարան պաշտպանության բանակ եւ ես չհասցրեցի ցուցաբերել այդ իմ շատ ուժեղ գիտելիքները կամ գիտության այսպես հորիզոններ նվաճել, ոնց որ օրինակ Վահան Կոստանյանը, Անդրանիկ Քոչարյանի տղան, բա թող մեզ էլ չտանեին, գուցե մենք էլ էինք գիտնական ուզում դառնալ։ Ես ես ասեմ, որ Լեոնիդ Ազգալյանը եղել է փայլուն հրամանատար, եղել է պրոֆեսոր։ Ֆիզիկա մաթեմատիկայի։ Ես ուզում եմ հարցնել այդ Անդոնին եւ իր Անդոնիկին։ Ինչ գյուտ է արել։ Մի հատ թող հրապարակի։ Չկա տենց բան, ինչ գիտնական։ Այդ կիսագրագետ ապուշը, որ մինչև հիմա չգիտի, որ ուկրաինացին ու ռուսը դրանք տարբեր ազգեր են։ Գոնե այդ էլեկտրիկին գոնե տեսել ենք քո լագոտին, Անդոն։ Գոնե մեզ մի փորձի։ Հրամցնես այն ինչը չկա։ Իսկ ինչ վերաբերում է մեր բանակին։ Մեր բանակում հասկանում եմ, որ վրդովված եք, բայց միշտ մեր հրամանատարների 90% եղել են կիրթ տղաներ։ Կիրթ, կրթված, կամանդոսի չափ կրթություն ունի նրա որդին։ Դե որդին մեղավոր չի հոր արտահայտության համար, եսիմ գուցե որդին էլ իր հերթին ունի իր կեղտոտ ապրածը արդեն։ Ասեմ քեզ, որ ոչնչը հորից հետ չի ընկնում։ Սա առաջին ֆոն հերն է զբաղեցնում, այդքան բան։ Սա նախկինում էլ ես ուզում եմ հիշեցնել, որ եթե չեմ սխալվում նույն Անդրանիկ Քոչարյանն էր, հստակ չեմ հիշում, բայց ամենայն հավանականությամբ հենց Անդրանիկ Քոչարյանն է, կամ եթե ինքը չի, թիմակիցներից մեկն էր, կապ չունի, ասել էր, որ այդ ընդդիմադիրներին բոլորին քշեք վարժական հավաքների, այսինքն իրենց համար բանակը ինչ որ ուղիղ աշխատանքային գաղութ է, էլի, այնտեղ ընդդիմադիրներին պետք է որովհետև իրենք վախենում են բանակից, մեր ժողովրդին ինչով են վախեցնում, գրվացվելու, մենակ դրանով, այդ ընդդիմադիրները բոլորը բանակաշինության հիմքերում կանգնած մարդիկ են մեծամասնությունը, Անդոն, մեր համար բանակը սեփական հարազատ, մեր համար բանակը պատժամիջոց չի, քո համար պատժամիջոց, այդ քո համար քո լամուկների, օրինական կամ անօրինական, ու բազմակետ, Անդոն, մեզ բանակով չես վախեցնի, մենք հենց հետա ուզում ենք բանակ լինի, ինչը որ դուք փանդում եք, ուզում ենք բանակ լինի, որ պետություն ունենանք, մի երկրում որտեղ չկա խելացի բանակ, խելացի կառավարող, այ եթե այն ժամանակվա կամավոր տղաների նման բանակաշինարարներ լինեին, այսինքն գիտուն, գիտակից, խելացի, կրթված, այսօր ինչ էինք լինի, գերագույն գլխավոր հրամանատարը անգրագետա, Անդոն, դրա համար էլ քո տղան գիտնական է հիմա, չագետավոր, նրա միակ գյուտը նա է, որ ապացուցել է իր ծնվելով, որ Անդոնից Անդոնը կես է ծնվում, ուրիշ գյուտ չի արել է ջահելը, համոզված եղեք, այդ հումորի տեսքով, բայց այդ փաստ է, որտեղ նա ուրիշ էլ գյուտ չի արել, չկա այդ հրապարակում էդ էլ չկա, 44 օրյայի փաստերի նման էդ էլ չկա, իսկ մեր տղաները բոլոր նրանք ովքեր որ
կամավոր են եղել, հրամանատարներ են եղել, մեծամասնությունը եղել են կիրթ, գրագետ, բնածին տաղանդով, տղաներ ունեին, որ 4-րդ դասարան էին ավարտել։ Անդոն քեզ այն խելացի էին, որտեղ ունենց էին հետախուզություն անում, որ թշնամին զարմանում էր, ոնց իրան ուղղակի մեջ թողեցին։ Բնածին խելացի, որտեղ պաշտամունք ունեին, որտեղ ուզում էին հոգով էին կռվում, որտեղ բնածին ունեին ուղեղ։ Ի տարբերություն ձեզ, որ ուղեղ ունենայիք, թուրքի դեմը չէիք չոքի։ Դա իրականությունն է։ Լավ, Քոչարյան Անդրանիկին թողնենք, այնուամենայնիվ չբացառենք, որ գուցե մարդը սխալվել է, այնուամենայնիվ ես անհույս լավատես եմ եւ հուսանք, որ իր պատկերացումները բանակի մասին այդպիսին չեն, դա միայն մեր ժողովրդին օգտակար կլինի։ Ես ուրիշ թեմայից եմ ուզում խոսենք։ Տեսեք, մեզ անընդհատ ասում են, որ խաղաղություն է, սահմանին զինվոր չի զոհվում, բայց արդեն որերորդ դեպքն է, երբ զորամասերում զինվոր է զոհվում, այսօր էլ այդ դեպքը տեղի է ունեցել, ցավալի դեպքեր են, ողբերգական դեպքեր են, բայց պատճառները այնուամենայնիվ անհասկանալի են։ Այս իշխանությունը հայտարարել է, որ ինքը ասում են, որ քրեական ենթամշակույթ Որն է, խնդրեմ։ Ինչ քրեական ենթամշակույթը իրենք են հենց։ Այնտեղ ուղակի տղաները չեն դիմանում բարոյահոգեբանական այդ ճնշումներին։ Բանակ գնացողը, եթե չունի հստակ սահման, հստակ հրամանատար, հստակ օրակարգ, եթե բանակում չկա դիսցիպլինա, ինչից վախենալով հիմա ուզում են, որ Քոչարյանը չընտրվի, ու շատ օպոզիցիոներներ էլ հետը, որովհետև վախենում են դիսցիպլինայից, վախենում են աշխատելուց, վախենում են, որ ասելու է դռներներ թշտեք ու երկիր ենք սարքում նորից, այդ դրանից են վախենում, կարգ ու կանոնից են վախենում, օրենք գործածելուց են վախենում, իրանց այս բարդակը ձեռ է տալի, ու որոշ օպոզիցիոն ուժերի էլ է դա ձեռ տալի, ես չեմ վարանում դա ասել ու ոչ էլ վախենում եմ, որ այս ատակը կգրեն եսի մինչեր։ Դրա համար իրանք Քոչարյան չեն ուզում, բայց բանակը դիսցիպլինա է պահանջում։ Հիմա չկա մեր բանակում բարդակա։ Նիկոլի գալուցի վեր մենք բազմիցս եղել ենք եւ զորամասերում եւ սահմանին։ Մեր տղաները հիմա պոստեր կան, որտեղ որ սովորական հագուստ չունեն։ Ալեքսանյան Խոչկորը, որ ասում է Վահագային չա, որ ասում է Մայքատորոսի վիրավորենք, ես պետք է խնդրեմ, այնուամենայնիվ, հա, ես չեմ ուզի, որ մեր եթերում որևէ մեկի հասցեն վիրավորում։ Ինքը գիտի, որ իրան տենց եմ ասում, այդ Մայքատորոսիկը հիմա էլ չկա, ուզում եմ ասեմ։ Չկա, որոշ տեղերում վայքի պոստերում հիմա օրինակ տղաները կիսամաս շորեր են հագնում։ Բայց Պապիկյանը տարի ու կես 2 տարի առաջ հայտարարել է, որ մենք նոր համազգեստ ենք ստացել, ես իմ Ֆրանսիայից ես իմ որտեղից ու մեր զինվորը ապահով է, ընդ որում զինվորական համակարգը կրճատվել է 30%-ով։ Բայց եթե 30% էլ կրճատել է զինվորների քանակը, ուր է այդ շորերը, ինչ են տղաները տնից ստանում, այդ նույն կոշիկները, այդ նույն համազգեստ, ինչ են ծնողները գնում առնում ուղարկում իրենց երեխաներին։ Ուր է քո ստացածը, ուր է այդ միլիոններ դուրս գրածդ։ Ինչի վրա է ծախսվել։ Որովհետև հիմա ու երեխաները, տղաները չեն դիմանում։ Չեն դիմանում մի պարզ պատճառով, աչքերը բացում է, գլխավերևը ադրբեջանական դրոշնա հերիք չի, մի հատ էլ ներսում են իրենց հետ այս մեկի տղենա, այն մեկի եսի մուվա ճնշումների տակ, այդքանի հետ միասին էլ ոչ բարվոք առօրյան է։ Բնական է, որ երեխան պետք է ինքնասպան լինի, կամ առանց առաջներում ոնց էր տանում էին սկզբից մի 6 ամիս սովորելու, հա, ոնց գործածել զենքը, դու բանակ գնացել ես, ոնց է եղել, սկզբից վարժեցնում են մոմենտը, ուչեպկա, հիմա ուր է այդ ուչեպկաները, ուր է այդ ուչեպկաները, այդ ձևական, որ բազեք, չգիտեմ չարեք, հիմա եթե գերազավոր հատար ունենք, ավտոմատը տանքիրան մասին կանդի հավաքի, կարողանակ կանդելու են։ Հաստատ չգիտեմ, որ չի կարողանա, հատված գիտեմ, էդի բամբացանք չի։ Ոնց ես կարող չմատնել, հողի ծարակում, թե հետևի մասից։ Նայած ինձ ենք կտան, էլի։
Որովհետև ինքը այդ տեսակն է։ Իսկ եթե մի բանակը գերագույն գլխավոր հրամանատար չունի, որը գոնե, եթե չի ծառայել բանակ, գոնե ինքը իրեն նեղություն է տվել, սովորելու է ամեն ինչ, բավականին ժամանակ է։ 8 ամիս, հիմա անընդհատ ասում են մարտի 1, հոկտեմբերի 27, ես շատ գիտեմ ինչ ժողովրդի ուղեղը լվանալով ման են գալի։ Ու ոչ մեկը իրան հարց չի տալու, 8 տարի է դու ստեղ ես, արա։ Դու այնքան ժամանակ ունեիր, այդ որ կարում ես սրա վրա գործ կարես, նրա վրա գործ կարես, այդ որ գոռում ես դատահամակարգը իմ գրպանում առանց ինձ չեն կարա, ճիշտ ասում, սա բոլորի կամպրամատներն էլ ունի, բոլորին էլ կաշառած պահում է, չէ, գերվճարած պահում է։ Այդ ո՞նց է որ չես կարում ոչ մի փաստարկ գտնես։ Որովհետև փաստարկը իր տերերի տակն է։ Իրանք փորձում են իրանցը բարթել ուրիշների վրա։ Այդ է ամբողջը, ուրիշ բան չկա։ Հիմա 44 օրյայի այդ փաստարկն էլ է նույնը։ Իրանք շատ ընտիր գիտեն, համել փաստերն ունեն, ովքեր են դավաճանել, ովքեր են թողել փախել, ովքեր են զենքը վերցրել փախել, ովքեր են զենքը թողել փախել։ Գիտեն, շատ լավ գիտեն, բայց դա իրենց է վնաս։ Իրենց խունտայից է դրա համար չեն բարձրաձայնում։ Մի հատ բան են անգիրարել, գաղտնիության քնչական գաղտնիություն։ Տենաս դրա գաղտնին որն է, որ թուրքը գիտի, թուրքը հրապարակում է։ Մենակ կանոնները չի հրապարակում, մենակ կանոնների ցանկը չեն տվել թուրքին։ Թուրքին տալիս է քարտեզը, մեր անվտանգության քարտեզը։ Ու մեկը չկա, ասի, այ ինչի լակոտ։ Այդ մեր բանը ականապատած սահմանների քարտեզ դու ո՞նց ես տալի թշնամուն։ Այդ քո երկրի ապահովությունն է, դու պետական դավաճան ես, փաստ պետական դավաճանություն է։ Քո հակառակորդին, քո թշնամուն, անգամ եթե ինքը զինակցին տա դա, հա, իրա զինակցին տա այդ ականապատած տարածքը, ինքը դրա իրավունքը չունի։ Զինվորական էթիկա գոյություն ունի, չէ՞ վերջի։ Դա որպես հումանիտար քայլ ներկայացվեց, անել գերիների դիմաց։ Հումանիտար քայլը ո՞րն է։ Հումանիտար քայլը քո երկրի դարպասները թշնամու առաջ բացելն է։ Մարաղայի կոտորածի օրը գնալ թուրքերի հետ, թուրքերի տանը քնելն է։ Հա? Հումանիտարիզմի չափանիշ պետք է գոյություն ունենա, փոխհատուցում պետք է լինի դրա մեջ, թե՞ չէ։ Եթե քո թշնամին քեզ պատրաստ է մորթելու, կացին ասրում, Սաֆարովին ազգային հերոս տվեցին։ Ոնց է գնում ինքը Սաֆարովներին հերոսացնողի հետ խաղաղության։ Ախր մարազմատիկայի ժանրից ամենասարսափելին, որ մեր ժողովուրդը այդ ամեն ինչը հանդուրժում է։ Ես մեկ որ շատ են ջղայնացնում, ասում են ձեզ Նիկոլն էլ է քիչ։ Որովհետև այսքան չի կարելի կույր լինել, այսքան խուլ լինել, ու այսքան անընդհատ ասել նախկին, 8 տարի չկան այդ նախկինները, իսկ դու թոզը կորել է արդեն։ Իրենք եկել են, ինչ են արել։ Ինչ են արել, որ բացահայտեն, կամ ինչ են արել, որ նախկինների սխալ արածը շտկեն կամ ինչ որ բան անեն։ Եթե ավելի չեն փչացրել ամեն ինչ։ Ավելի են փչացրել։ 4 օրվա մեջ 120 զոհ տվեցինք բանի ապրիլյանին, քարորյային։ Վայ իրանց ճղում էին, իրանց սպանում էին։ 120 զոհ ենք տվել, ցավալի էր շատ։ Ունես չէր, որ Սերժ Սարգսյանը աշկից լույսներ։ Բա ինքը ինչքան տվեց 7000, հետո անամոթաբար կանգնում է տրիբունայից, ասում է 7000 զոհ, մենք գինք որ սենց է լինելու։ Մտածված տարանք, հա? Իրա բառերն եմ ասում, մտածված տարար 7000 երեխա զոհելու։ 11000, 11-ից 12000 մենք հիմա վիրավոր անդամատված տղերք ունենք։ Էլ չասեմ հոգեբանական ջարդվածները, գերի ընկածները, անհետ կորածները։ Այսինքն այդ երեխեքին չոլից էիր փրթել, հա? Դու այդ իրավունք ունեիր, դու ով եղար, որ տանես այդ երեխեքին փրթես։ Ու հիմա էլ արդեն ուրիշ ձև չունես, բանտերով ես վախցնում, որ այս երիտասարդները չկարողանան հելնեն ոտքի։ Մոռանում ես, որ մենք հենց լրիվ չենք փրթվել։ Հələ կանք այդ նախկին բանակաշիններից։ Ու մենք թույլ չենք տալու, որ դու մեր երեխեքին տանես լափես։ Ինքը հիմա բախում է փորձում ստեղծի։ Հիմա փորձում է բախում ստեղծի, որպեսզի կարողանա ճողոպրել։
Նիկոլը փուրնա տալու ամբողջ քեմալական պայմանագիրը ԿՊ-ն։ Ու ինքը ճողոպրելու է։ Աննային ուղարկեց իրա թալանածի հետ։ Իրան թված Աննային փրկեց։ Բաժանվեցին, վայ ոնց կլներ։ Բաժանվեց, չբաժանվեց, Աննան քո հանցակիցն է։ Ելք ֆոնդը իրա մոտ է։ Իսկ այդ ելքով ամբողջ կեղտոտ ֆինանսական մախինացիան այդ ելքով են արել։ Ամբողջ ֆինանսական այդ կեղտոտությունների համար Աննան քեզ հանցակից է։ Ուզում է կինը տնի, ուզում է հարևանի կնի, մեզ դա հետաքրքիր չի։ Ինքը քո հանցակիցն է։ Ու իրանք դա պատասխան են տալու, պետք է օրինական դաշտում պատասխան տան։ Վերջիվերջո այս երկրում պետք է օրենք գործի։ Հոկանանիք շարելով չի։ Բոլոր պոստերում դրեց կանանց, որ կարենա կառավարել։ Չնայած Նիկոլը կանանցից էլ է վախում, ամենաշատ երևի կանանցից է վախում։ Ֆոբիա ունի կանանոցից։ Շատ լավ։ Այնքան ֆոբիա ունի, որ բռնում է էլի։ Արդեն ծծկերների մորն է բռնում տանում։ Հետևենք պրոցեսներին, հարգելի Նարեսոսե, շնորհակալ եմ այս զրույցի համար, առիթներ դեր կունենանք քննարկելու։ Կներեք, եթե շատ էմոցիոնալ էի, ես իս դավաճանել չեմ կարողանում։ Ես միշտ իմ ամպուլայի մեջ եմ ու մաքսիմալ անկեղծ եմ ժողովուրդ բոլորիդ հետ։ Եթե հարցեր կան, պատրաստ եմ թեկուզ դետատետ քննարկելու։ Ես թաքցնելու ոչինչ չունեմ։ Ինձ հող է պետք, ինձ աթոռ պետք չի։ Հող ունեցեք, որ աթոռ դնելու տեղ ունենաք, տղերք։ Շնորհակալ եմ։ Եթե հողը լինի, աթոռ։ Ես եմ շնորհակալ։